Բարի գալուստ, ողջույն Արցախ նախագիծ, ուրախ ենք մեր հերթական հանդիպման համար, ես Սևանին, ողջունում ենք մեր նախագծի բոլոր հետևորդներին և առաջարկում վայելել երեկոն հանրային հեռուստատեսության հետ։ Բարի երեկո, հոկտեմբերի 29-ն է, նախորդ եթերների պես այս երեք շաբթին եւս կփորձենք դարձնել տարբերվող ու հետաքրքիր, հատկապես որ լավ տրամադրության առիթները շատ են։ Այո, մի կողմից աշտան ջերմացնող արևը, մի կողմից մեր հյուրերը, մի խոսքով հետևեք մեր ծրագրին, եղեք իրազեք մեր կողքին ապրող մարդկանց ու մեր երկիր այցելած տաղանդաշատ մարդկանց մասին։ Հոկտեմբերի 29-ը պատմական իրադարձություններով հարուստ օր չէ, բայց չենք կարող չնշել, որ 1907 թվականի հենց այսօրն է երկրային կյանքին հրաժեշտ տվել հայ հասարակական, քաղաքական և հոգևոր մշակութային գործիչ Մկրտիչ Ավանեցին, Խրիմյան Հայրիկը։ Խրիմյան Հայրիկը հայ եկեղեցու 125-րդ կաթողիկոսն էր, Մկրտիչ Ավանեցին ի պաշտոնե ձեռնամուխ է եղել հայ հոգևորականության դաստիարակչության, կրթված հոգևորականների նոր սերունդ ստեղծելու խնդրին, նրա օրոք էջմիածնում կառուցվել են սինոդի նոր շենքը, թանգարանը, նոր մատենադարան, նորացվել եւ հարդարվել են Սուրբ Հռիփսիմեի եւ Սուրբ Գայանե եկեղեցիները։ Անցած հանգստյան օրերը բուրն էին ներհանրապետական մի շարք մշակութային ու սպորտային իրադարձություններով։ Դրանց մի մասը կշարունակենք նաև այսօր։ Այժմ անդրադառնանք մեր եթերին։ Հաղորդման առաջին հատվածում հյուրընկալել ենք համահայկական ամառային 7-րդ խաղերի կամավորներին և կամավորական աշխատանքները համակարգողներին՝ Գրիգորի Սահակյանի գլխավորությամբ։ Բարեկամներ, զրույցը կլինի քիչ հետո, այժմ երկար սպասված սուպեր խաղն է մեր եթերում, համոզված եմ, որ հեռուստադիտողները սպասում են հատկապես այն դրվագին, թե ինչու հատկապես հավկիթը ջարդվեց հենց իմ գլխին։ Դիտանք սուպեր խաղը։ Սուպեր խաղից հետո կվերադառնանք, պարոն Սահակյանն արդեն այստեղ է։ Արցախի հանրապետության ամենաբարձր կետը, Գագաթը, մռավ սար, մեծ քիրս, դիզափայտ, գոմշասար։ Այդ չորսից ո՞րն է։ Մռավ սար։ Մռավ սար, մենք ընդունում ենք պատասխանը և դա սխալ է, ճիշտ պատասխանն է գոմշասար։ Որը գտնում է հենց մռավի լեռնաշփայի վրա, շուրջ 3724 մետր։ Հայկական ժողովրդական գործիք, ջութակ, մարակասա, պկու, գուսլի։ Ջութակ, պկու։ Պկու։ Հայկական ժողովրդական գործիք, պկու եւ ձեր պատասխանը ճիշտ է։ Այո։ Ունեք մեկ միավոր։ Դուք արդեն մեկ միավոր ունեք եւ այսպես հաջորդ հարցը խնդրեմ։ Այո, իհարկե։ Արցախի հանրապետության ամենաբարձր կետը՝ Մռավ սար, մեծ քիրս, դիզափայտ, գոմշասար։ Գոմշասար, հա։ Գոմշասար, այո։ Ինքը դումը մռավի լեռնաշփայի վրա 3724 մետր։ Դուք ունեք երկու միավոր։ Շատ շուտով այս նվերը ձերը կլինի։ Որ կենթանին կարող է ավելի երկար դիմանալ առաջ ջրի, քան ուղտը։ Փիղը, ընձուղտը, վարազը, հովազը։ Հայտնի է, չէ՞, որ ուղտերը 40 օր դիմանում են առաջ ջրի։ Իսկ նշվածներից Փիղը, ընձուղտը, վարազը, հովազը։ Վարազը։ Դա ձեր վերջնական տարբերակն է։ Միգուցե հովազը։ Չգիտեմ, հովազը։ Հովազը։ Հայկական ժողովրդական երաժշտական գործիք։ Ջութակ, մարակասա, պկու, գուսլի։ Ծանոթներից մենակ ջութակը գիտեմ, բայց երևի պկու երևի։ Պկու։
Փոքր ճիշտ պատասխան։ Դուք արդեն ունեք մեկ միավոր, մենք ձեզ շնորհավորում ենք եւ այսպես հաջորդ հարցը։ Արցախյան աշխարհագրություն։ Արցախի հանրապետության ամենաբարձր կետը ո՞րն է։ Մռավսար, Մեծ Քիրս, Դիզափայտ, Գոմշասար։ Ամենաբարձրը Մեծ Քիրս։ Մեծ Քիրս դա ձեր վերջնական տարբերակն է։ Տարբերակները կխնդրեմ մի անգամ էլ։ Մռավսար, Մեծ Քիրս, Դիզափայտ, Գոմշասար։ Ահա, Գոմշասար երևի։ Գոմշասար, մենք ընդունում ենք ճիշտ պատասխանն է դա, եւ այսպես հարց համար 3. Ինչպե՞ս են քնում ձիերը։ Կանգնած, պարկած, չոքած, չեն քնում։ Կանգնած։ Կանգնած։ Հունական դիցաբանության մեջ ո՞րն է վերջին զգացմունքը։ Սերը, հույսը, քաոսը, քաջությունը։ Շատ հեշտ հարց է։ Երևի սերը։ Հունական դիցաբանության մեջ ո՞րն է վերջին զգացմունքը, վերջին հույս։ Հույսը։ Այո, դուք հասարակական տրանսպորտին եք սպասում։ Այո։ Որ համարի։ 17։ 17 սա է։ Խաղում եք թե գնում եք, վերջին հարցն է։ Խաղում ենք։ Շատ լավ։ Ո՞նք ասենք սպասը։ Չէ, չի շատ։ Եվ այսպես վերջին հարցը։ Ո՞րն է Ալբանիայի մայրաքաղաքը։ Տիրանա, Վադունց, Բելգրադ, Սոֆիա։ Տիրանա։ Տիրանա։ Եվ դուք պատասխանում եք 5 հարցերին ու ստանդարտում եք մեր սուպեր խաղի հաղթողը։ Մենք ձեզ շնորհավորում ենք, ձեր անունը։ Միրա։ Միրա։ Միրա, դուք ինչով եք զբաղվում։ Ես սովորում եմ Արցախի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետում։ Որ կուրս եք։ Արդեն մագիստրատուրա առաջին կուրս։ Մագիստրատուրա։ Մենք ձեզ շնորհավորում ենք, Միրա։ Եվ խաղի կանոնների համաձայն Ռեզոն խանութ սրահը նվեր է տալիս ձեզ, ընդունեք այս նվերը, նվերից բացի դուք ունեք շատ լավ հնարավորություն, որպեսզի հաղորդավարներից մեկին տակ առաջադրեմ կամ Աշոտին, կամ Հունանին, որը պետք է մենք տեղում կատարենք։ Այս տատիկից գնաք երկու հաձու եւ կոտրեք ձեր գլխին։ Այո։ Հաղորդավարներից մեկը պետք է անի։ Ես թե իհարկե Աշոտը։ Իհարկե Հունանը։ Ես։ Աշոտը կարող է գնել այդ ձուն, ճիշտ ասած, ես մեծ սիրով այդ գումարը։ Աշոտը մեծ հաճույքով անգամ կջարդի իմ գլխին։ Բաբո, ձուն քանի է։ 2 հատ տակ, լի։ Մին կապեք տոլի։ Ուրեմն իմ քխեսը կոտրում եք, չի փողը եսում տալու։ Հենց ինքը Հունան Թադևոսյանը հենց այս պահին մեր Միրայի առաջադրանքն է կատարում եւ այս ձուն մենք զոհի կարքավիճակով։ Դե հավաք է։ Ոսե։ Շնորհակալություն եմ ցանկանում հայտնել կազմակերպիչներին այսպիսի խաղ կազմակերպելու համար եւ իհարկե մեր հովանավոր Ռեզոնին, շատ անակնկալ միջոցառում էր կազմակերպած եւ հուսով եմ եւս մեկ անգամ կմասնակցենք։ Դե պատանդիկացի ստեղծել էլեկտրական թեյնիկը վայելեք ուրախությամբ։ Պատանդիկաց տեսնենք։ Մենք վերադարձանք, մեր հյուրերն արդեն տաղավարում են, այս պահին ներկայացնենք զրույցի թեման ամենաշնորհակալ առաքելությունը։ Խոսքը կամավորականության մասին է։ Համահայկական 7-րդ համարային խաղերն ու դրան նախորդած կոնիֆա ֆուտբոլային հրավառությունն այլևս պատմություն են։ Խաղերի ընթացքում մեր երիտասարդությունը փայլեց կամավորական տարբեր նախաձեռնություններով։ Նրանք անգամ արժանացան հանրապետության նախագահի շնորհակալության։ Այո, միասին ողջունենք Գրիգորի Սահակյանին, ով համակարգում էր կամավորների հետ աշխատանքը։ Բարի երեկո ձեզ։ Ողջույն բոլորին։ Շնորհակալ ենք, որ այս պահին մեր կողքին եք, ժամանակ գտաք նաև մեզ համար։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Երեք շուշիմ տեղում ունեցավ պարգևատրման միջոցառումը։ Կմանրամասնեք ինչպես։ Այո, ինչպես գիտեք, օգոստոսի 5-ից մինչև 7-ը անցկացված համահայկական խաղերը շատ մեծ ազդեցություն տվավ մեր երիտասարդների նաև զարգացման, ինչպես նաև կամավորական շարժման եւ իհարկե նախագահի կողմից ընդունված որոշման համապատասխան բոլորը պետք է խրախուսվեին, այն մարդիկ, ովքեր մասնակցում էին եւ մեր հյուրերն էլ եւ երեք հենց այդ օրն էլ մենք նախընտրեցինք Շուշիում անցկացնել որպես մեր մշակույթային կենտրոնը եւ կարեւորագույն միջոցառում համարելով եւ համարեցիք շատ նաև նպատակահարմար կլինի Շուշիի մասկացնել եւ հավաքեցիք մեր բոլոր կամավորներին
Իհարկե կային մարդիկ, ովքեր չէին կարա մասնակցեին աշխատանքի բերումով, հիմա սովորում են Հայաստանի Հանրապետության Երևանում, բայց մեծամասնությունը մեզ հաջողվեց հավաքել եւ այնտեղ մեծ շքով եւ գեղեցիկ միջոցառում անցկացրեցինք, ցույց տալով նաեւ մի փոքր ֆիլմ անցկացված ճանապարհի վերաբերյալ։ Կարծում եմ լավ տպավորիչ միջոցառում է եղել։ Շատ լավ, կամավորների աշխատանքը համակարգում էիք դուք, պարոն Սահակյան, թվում է տարիքային սահմանափակում կա ձեր եւ նոր սերնդի միջև։ Այդ տարիքային բախում եղավ ընդհանրապես, հեշտ էր աշխատել նոր սերնդի հետ։ Դրա մասին ավելի լավ երևի մեր կամավորները կասեն, ես փորձեցի ընդհանրապես այս ստերեոտիպները ջարդել եւ չունենալ ոչ մի տարիքային ցենզ կամ տարիքային գերադասություն եւ ինգերական հարաբերություն սահմանեցի մեր բոլոր կամավորների հետ, մի կողմից որպես ծնող, մի կողմից որպես ընկեր, կարծում եմ համոզիչ է ստացվել եւ հնարավորությունը ձեռնվեց բոլոր կամավորների հետ ինգերական հարաբերություն սահմանել եւ չկար տարիքային։ Դե դուք բնավորությամբ նաեւ թեթեւ մարդ եք, թույլ տվեցի նաեւ այդ հարցը։ Պարոն Սահակյան, զինվորական ծառայությունից անցում ակտիվ քաղաքական, այսպես կյանքի, հասարակական կյանքի, ինչպես ստացվեց, արդյոք կար դժվարություններ, թե չկար ընդհանրապես։ Ոչ մի գործում ոչ դժվար, ոչ հեշտ, ասենք չկա, չի կարելի ասած միանշանակ ինքը դժվար էր թե հեշտ էր, իմ համար հետաքրքիր էր։ Վերջին տարիների ընթացքում նաև մեզ մոտ այդպիսի մարտավարություն կար, որ պետքա բանակի բոլոր զորամասերը հասարակական կյանքով նաև ապրեն, համագործակցություն կազմակերպեինք, եւ դա ինձ շատ բավականին օգնեց, որպեսզի ես անցնելով արդեն հասարակական կյանքի մեջ օգտագործեմ այն բոլոր կապերը, այն բոլոր նաև մեր հնարավորությունները միախմբելով մտնենք հասարակական կյանքի մեջ։ Կարծում եմ այդ կապը օգնեց ինձ եւ ինքը սաունկերպով անցավել է, նորմալ է, իսկ թվում է դա դժվար չէր։ Եվ ծառայությունից հետո առաջին հասարակական աշխատանքը հենց կամավորների հետ։ Հենց առաջին, իսկ երում երկու օր էլ չի, թե վեց օր ես դուրս եկա, հա, բանակից, այսինքն արդեն թոշակի անցա, միանգամայն նշված է ես իարքը հրամանով, ես պարտավոր եմ եղել այդ ժամանակահատվածում նաեւ որոշակի միջոցառումներ անցկացնել, լինելով որպես հրամանատար, բայց անցնելով արդեն քաղաքացիական կյանքին շատ ավելի արդեն մեծ լայն մասշտաբով սկսեցի ընդգրկվել այդ միջոցառմանը եւ սկսեցի ինչքան հնարավորություն ունեմ կազմակերպչական ուղղել դրան, որպեսզի շատ ավելի հաջողակ ստացվի այդ միջոցառումը։ Իսկ կամավորները արդարացրեցին բոլոր հույսերը, սպասումները։ Միանշանակ պետքա նշեմ, որ մենք ինչ որ միտեղ թերագնահատում ենք մեր երիտասարդներին եւ չիմանալով իրենց պոտենցիալը մեկ-մեկ ճիշտ չեն կիրառում, ճիշտ չեն օգտագործում։ Իրանք պատրաստական են եւ պատրաստ են առանց որևիցե մի խնդրի գիշեր ցերեկ կամ օրական աշխատանք իրականացնելու եւ իրենց ամբողջ պոտենցիալը եւ հնարավորությունը օգտագործեցին, որպես օգտակար լինենք այդ հասարակական կարեւորագույն գործընթացի ժամանակահատվածում։ Պարոն Սահակյան, նշեցիք, որ կամավորները, այսպես ասած, շատ պատրաստական էին եւ նրանց պատրաստականությունը մենք նկատեցինք նաեւ ապրիլյան պատերազմի ժամանակ։ Հիմա հարց, արդյոք այսօր, այսօրվա մեր գալիք սերունդը նույն կամավորական ներուժը կունենա մեր պետության համար, թե ոչ, ըստ ձեզ։ Այո, շնորհակալություն հարցի համար։ Ավելի քան համոզված եմ, որ հիմիկվա մեր երիտասարդությունը եւ ծառայող մեր ինժեներները, ին ծառայողները, ինչպես նաեւ այն կամավորական ուժը, որ ունենք, անկասկած իրանց պատրաստականությունը կհայտնեն եւ պատրաստ կլինեն ցանկացած պահին եւ ժամանակին մեր հետ կաղնել, մեր հետեւում եւ մեր կողքին կաղնել։ Ոչ մի ձևի կասկածանք չունեմ այդ հարցում, ոնց որ ապրիլյան գործողությունների ժամանակ հիմա էլ ես տեսնում եմ իրենց աչքերի մեջ այդքան։ Շատ լավ, քանի առիթ կա, պարոն Սահակյան, ձեզ հետ տեղաբարում հարցնենք նաև, նոր կուսակցություն եք հիմնում, ինչ հեռանկարներ ունեք կապված քաղաքականության հետ։ Ահա, շատ լավ։ Ուրեմն նախ կարևոր սկզբունք պետք է ասեմ, կամավորական գործունեությունը ընդհանրապես քաղաքական գործունեության հետ ոչ մի կապ չունի, հասարակական գործունեություն է, եւ ես եւ փորձել եմ եւ ամեն ինչ արել եմ, որպեսզի ապա քաղաքական գործունեություն վարեմ, կարելի է ասել այնպես, այստեղ ուրիշ մարդ եմ, այստեղ ուրիշ մարդ եմ, այդ կարգավիճակում եմ գտնվում, որովհետեւ կարծում եմ, որ չի կարելի երեխային կամ երիտասարդին խառնած այդ հարցին ինչ-որ գործունեություն ծավալելով, այդ մեկ։ Երկրորդ, քաղաքական գործունեությունս որպես քաղաքական գործիչ
համարում եմ, դեռ հələմ շուտ է դրա մասին ասելը, որովհետև նախաձեռնություն ենք ընդամենը մենք իրականացնում եւ նախաձեռնության մեջ մեր նշել ենք, որ մենք ստեղծում ենք եւ կուսակցաշինական աշխատանք ենք տանում վստահություն կուսակցություն ստեղծելու հիմնելու մասին։ Հենց կուսակցության անունը ասում է իրան գործնեության մասին, մեր նաեւ նախընտրական աշխարհների ժամանակ, դեռ հələմ կապետի ընտրության ժամանակ մենք բնակչության հետ շփվելու տեսանք, որ որոշակի վստահության կորուստ ունենք, վստահության կորուստ ունենք մեր քաղաքացիների, մեր ժողովրդի, միգուցե իշխանությունների կամ իշխանականների, միգուցե դա անհատական վերաբերմունքը կամ մոտեցումը, բայց մենք նկատեցինք դրա մասին եւ որոշեցինք թիմով, որ ավարտենք եւ ավարտելով մեր միջոցառումները մենք ստեղծեցինք եւ հիմնում ենք հիմա այդ կուսակցությունը, անվանում ենք դնելով վստահություն, ինքը գաղափարական եւ գաղափարախոսությունը հետեւյալն է. ազգային եւ պահպանողական գաղափարախոսություն ունի իրան, շատ կարեւոր եմ համարում այսօր մեր ազգայինը պահպանելը եւ շատ կարեւոր եմ համարում դա երիտասարդության մեջ պահելը, մեր պատմամշակութային արժեքները, մեր բոլոր այն գանձերը եւ մեր բոլոր այն հաղթանակները, որ ունեցել ենք, դրանք փարաբանել դրանց դա ունենալ առաջին կետում եւ իհարկե ամենից կարեւորը ազգային անվտանգության եւ մեր պետության եւ ֆիզիկական անվտանգության մասին է մեր կուսակցությունը հոգտանելու։ Այսօր շատ կարեւոր եմ համարում արտարության սկզբունքները, շատ կարեւոր եմ համարում նաեւ տնտեսության զարգացման հարցերը բոլորը։ Իհարկե հիմա ամեն մեկը կետերով չեմ ասելու, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ արդիական է եւ անհրաժեշտ եմ գտնում, որ այսօր նաեւ թեկուզ ինչքան որ քարգոցվում ենք, բայց նոր կուսակցությունները կարծում եմ դա հասարակության համար նաև անհրաժեշտ է ընտրություն կատարելու համար, միգուցե որպես այլ ընտրանք։ Շատ լավ, հետաքրքիր է ձեր տեսակը, պարոն Սահակյան, կամավորությունից անմիջապես հետո անցակ նաև քաղաքապետի տեխնատության, հա, ընտրության այդ ճանապարհը։ Հիմա արդեն տեսել ենք նաև միացել է քաղաքապետարանի այդ չելենջին, որ մակրության շատ կարևոր եմ նաև դա համարում, քանի որ այդ մեր ընտրությունների ժամանակ ես շեշտում եմ դրա մասին, որ անհրաժեշտ է աշխատանք իրականացնել մշտապես, կապ չունի դու ինչ պաշտոնումս գտնում, ինչ դիրքը զբաղեցնում, ընտրվել ես թե չես ընտրվել, եւ քանի որ ես ինքս էի ասում, որ պետք է ամեն մի քաղաքացի, ամեն մի մարդ հոգտանե իր քաղաքի, բակի համար, մակրության համար, իմ խոստումներին համապատասխան ես նաև հասարակական գործունեություն ծավալելով կամ սովորական քաղաքացի լինելով հարկ եմ համարում միանալ այդ մաքուր Արցախ չելենջին։ Դա էլ է կամավորություն։ Կամավորություն, հա, դրա համար ես պատրաստ եմ եւ ինքս եւ մեր բոլոր կամավորները, կամավոր սկզբունքներով միանալ այդ գործընթացին, միանալ այդ շարժմանը, որը նախաձեռնությունը որոշում հասարակական կազմակերպության կողմից էր։ Մենք ողջունել ենք միանգամայն եւ հիմա էլ եմ հայտարարում եւ այն թիմին, ով ավելի նախընտրելի կնի մեզ համար, ես անպայման նվեր կտամ անձամբ իմ կողմից։ Ահա։ Այո, շատ լավ, հետաքրքիր է, կամավորի աշխատանքը պետության ուշադրության առանցքում է, իհարկե հավաստիքը տեսանք երեկվա հավաստագրերն էին, որ փոխանցեցիք երիտասարդությանը, բայց անհրաժեշտ է արդյոք, որ պետությունը հստակ ստանձնի որոշակի պարտավորություններ, օրինակ կամավորներին խորհրդատվական աջակցություն ցուցաբերի, հա, այդ դրամը։ Միանշանակ ես մի կարևոր բան պետք է ասեմ, ներողություն պետք է խնդրեմ մեր բոլոր այն կամավորներին, ում ես դեռ հələմ չեմ խրախուսել, որովհետև կան այսպիսի մի հարց, այդ սերտիֆիկատները ոչ բոլորն էին ստացել դեռ հələ, կարծում եմ, որ համահայկական խաղերի նախագահ նորից կղարկե, ոչ թե կարծում համոզված եմ, որ ես հայտ եմ ներկայացրել իրենց, խնդրել եմ, որպես համապատասխան քանակի ներկայացնեն, եւ ուզում եմ հավաստիացնել բոլորին, որ հենց ստանալուն պես նորից մի գեղեցիկ միջոցառում կազմակերպ եւ բոլորին կտան։ Կան մարդիկ, իրոք երևի մեզ լսում են հիմա, որ ասենք չեմ տրամադրել, համոզված եղեք, վստահեցնում եմ, որ բոլորին այդ սերտիֆիկատները անպայման կտանք, այդ եւ շնորհակալություն կհայտնենք եւ ղեկավարության կողմից եւ անձամբ իմ կողմից։ Այդ առաջինը իհարկե շատ կարեւոր եմ դա համարում, ամեն մարդու առածը գնահատվի։ Այո։ Եւ երկրորդը, ինչ վերաբերվում է պետության կողմից օգնել կամ հովանավորվածություն ունենալ, ասեմ ցեզ, որ ընդհանրապես դարեր առաջ կամավորական գործունեությունը կամ շարժումը դերալա մեր թակավորական տոհմերը, թակավորական տները եւ թակավորի այսպես մեր աղջիկները եւ բոլոր իրանց արքայադստերը եւ իրանք այդ կամավորական աշխատանքները անում էին մեր հոսպիտալներում կամ հիվանդանոցներում, դա շատ պատվավոր գործ
գործունեություն ա եղել եւ հենց դրից ա բխում նաեւ պետության եւ ռեկավարության իշխանության հոգտանելը այդ ուղությամբ եւ մզոկնում են եւ հանրապետության նախագահի կողմից նաեւ այդ ուշադրությունը որտովելա միանգամայն ցուցումը ինքնա տվել որպեսզի մենք կամավորների համար ունենանք նաեւ պատրաստված դալիճ մեկ հիմա վերանորոգման աշխատանքներ եք տամ այս տրամադրվել է նմանատիպ մի դալիճ հիմա մենք կամավորների համար նախապատրաստում ենք նաեւ տեղ որտեղ իրանք կարան անվճար ժամանը այնտեղ հասարակական գործունեությամբ զբաղվեն եւ իրանց հետաքրքիր ժամանց հասկացնեն միանգամայն այդ ազդեցությունը եւ կա եւ այդ վերաբերմունքը կա կարծում եմ որ դա շատ կարեւոր է եւ իսկ մեր կողմից էլ ամենակարևոր հարցն է այդ կամավորի սկզբունքը մշտապես գիտակցել եւ իմանալ դա շատ կարեւոր է իմանալ կամավոր սկզբունքն ու լավանել այդքան իշա մեր պետության ժողովրդին հասարակությանը Շնորհակալություն ձեզ, պարոն Սահակյան։ Երևի ձեզ հետ այսքանով եզրափակենք, հաճելի զրույց ունեցանք միասին։ Կամավորները այնտեղ նախաստահ մեզ արդեն սպասում են։ Միանշանակ, երևի իրենք ավելի լավ կպատմանարացան։ Շատ լավ։ Սելի հերուսալի տողներ այս պահին փոքրիկ երաշտականն միջում է, որից հետո կդիմավորենք նոր հյուրերի նույն թեմայով։